Անձին 14 օրացուցային օրով ինքնամեկուսացման հրահանգ տրվում է անձի մոտ կորոնավիրուսային հիվանդության հաստատման դեպքում, եթե վերջինս ենթակա չէ հոսպիտալացման և կորոնավիրուսային հիվանդության հաստատում ունեցող անձի հետ շփում ունենալու դեպքում սկսած շփման վերջին օրվանից։ Այն դեպքում, երբ ինքնամեկուսացման ընթացքում անձի մոտ հաստատվում է վարակի առկայությունը, ինքնամեկուսացումը երկարաձգվում է մինչև անձի բուժումը կամ վարակի բացակայության փաստի հաստատումը։ Արգելվում են հանրային միջոցառումները, այդ թվում տոնական և հիշատակի միջոցառումները, բացառությամբ հուղարկավորության և հոգեհանգստի արարողությունների 20-ից ոչ ավելի անձանց մասնակցությամբ, անձանց սոցիալական, մշակութային, կրթական, սպորտային կամ այլ ժամանցային կարիքների բավարարման ուղղված այլ միջոցառումները, համերգները, ցուցահանդեսները, ցուցադրությունները, թատերական ներկայացումները, կրթական այլ միջոցառումներ, փակ տարածքներում հանրային միջոցառումները։ Սահմանափակումների կիրառման նկատմամբ հսկողություն իրականացնում են Արցախի Հանրապետության ոստիկանությունը, Լիազոր Մարմինը և համայնքը։ Համայնքի ամբողջ տարածքում կիրառվում են անհատական պաշտպանության միջոցներ, համաձայն Լիազոր Մարմինի կողմից սահմանված ցանկի կիրառման դեպքերի և կարգի։ Տնտեսական գործունեության առանձին տեսակների ծառայությունների մատուցման և տնտեսական գործունեությամբ չզբաղվող կազմակերպությունների գործունեության իրականացումը թույլատրվում է միայն Լիազոր Մարմնի կողմից սահմանված համապատասխան սանիտարահամաճարակային անվտանգության կանոնների պահպանված լինելու դեպքում։ Հավաքներ կազմակերպել, անցկացնել և հավաքներին մասնակցել թույլատրվում է միայն սահմանված անհատական պաշտպանության միջոցների կիրառման և անձանց միջև նվազագույնը 1.5 մետր հեռավորության պահպանման դեպքում։